ու ընտրենք արդեն վերջնական, որովհետև արդեն 8-րդ ամիսն է ու քիչ ա մնացել, շատ պետք է սկսել պատրաստվել։ Ոնց որ այս մի վլոգն էլ ենք սկսում այս թեմայով։ Լավ, երկար որոնում էինք կահույք ու որոշեցինք ստոպեռնենք, լանչ անենք միասին լանչում։ Դե այսօր առաջին անգամ ես կարծես թե երևում վիդեոյում։ Վիդեոյում դեռ չես բարևել։ Մեր վլոգը։ Հիմա էլ գնում մյուս destination-ը։ Նախորդը չնկարեցի, մտքիցս թռել էր, բայց դա շատ տեսականի չկար։ Գնում ենք մյուս destination-ը, ավելի սիրուն տեսականի կամ անկական կահույքի ու ձեզ էլ ցույց կտանք, քանի որ այս թեման, այս վլոգի հենց Հենրին ու Արամի սենյակը պատրաստելու վիդեոն է։ Ռոֆը նայում է օնլայն, որ խանութներ արժի գնալ նայել, որ պունկտերով գնանք, կրուկ տանք, հետո տուն գնանք շուտ երեխու մոտ։ Եկանք մյուս խանութը։ Այս դարակն ենք, այս պահարանն ենք շատ հավանել։ Ինքը սենց է։ Սենց կախիչներով, տակը սենց դարակներ ու քաշովի։ Սենց տարբեր բաներ կան։ Cute կրավատկաներ, բայց մենք կրավատկա ունենք լիքը, աշխարհը չունի։ Տարբեր տեսակի։ Էս էլ այս Ռաֆին դուր չեկավ։ Չի սիրում սենց վինտաժնի ստիլի դարակներ։ Համար այս դարակը Արամին չի էլ, Սազին ինձ է որ։ Մեկ էլ այս շկաֆն է շատ լավը։ Մերինի հետ թեմայի մեջ է, մենք էլ սենց գծեր ունենք ու ինքը սենց հարմար է։ Երկու հատ կախելու տեղ տարածք ունի։ Դնեմ ու ձախ կողմի վրա սենց հարկեր են շորերի համար ծալելու։ Ու ստեղ սենց քաշովի, որ կոշիկներ, գլխարկներ, կուրտկաներ։ Անգամ մյուս խանութը Kids Mall-ը։ Cybex-ի երկու երեխեքի համար կալյասկա է, մեկը փոքր լյուլկա է, մյուսն է սենց նստովի։ Սենց լավ ծալվում է, ինքը բավականին երկար կալյասկա է։ Ման գալու համար հարմար է, միանգամից մի կալյասկայի վրա երկու երեխեք էլ դնում ես։ Այս էլ նույնի էլեկտրականն է, այսինքն ինքը օրորում է։ Ու եթե մի երեխուն ես անում, մեկի վրա կարաս զամբյուղ դնես, օրինակ պայուսակ կամ ինչ-որ իրեր, էս էլ լյուլկան է։ Իրանք էլ ասենց պրագուլիչնի թեթև են, մտածում ենք փոխենք մեր կալյասկան, որովհետև մեր արդեն դերս պրագուլիչնիները շուտ են հունից գալիս ընկնում, մեր արդեն այդ վիճակում է։ Համը մեր ծանր մեծ կալյասկան, որ հեսա Հենրին ա լինելու, մի հատ թեթև էլ Արամին ա պետք։ Արամի թեթև կալյասկան թարմացնենք։ Շատ թեթև կալյասկա էր։ Ոչ, թեթև է։ Հələ։ Ավելի ծանր է պատկերացնում։ Ու շատ փափուկ է։ Տանության բարձիկ ու էս հատվածում։ Մեր կալյասկան մեծ, ծանր, որ երկու մաս ունի, մի հատ լյուլկա, մի հատ է սենց նստատեղով, անեքսը հենց, ինքը Հենրին ա լինելու, ու հիմա Արամի համար ենք նայում թեթև կալյասկա ավելի։ Էս էլ դե իհարկե իմ ամենասիրած մասն է, սենց հատկապես սենց կուպալնիկները աղջիկների վեժվելու բան։ Նորածնի համար տաք կոմբինեզոններ, սլիպիկներ, կրծելու բաներ, ամանչիկներ։ Ստեղ էլ սրբիչներն են, սենց շատ շատ cute է, շատ։ Ստեղ էլ ադյալիկներն են։ Շատ լավ մատերիալ է, իհարկե։ Գինն էլ վատը չի։ Կանք մեր սիրած մանկական խաղալիքների խանութը։ Արամի համար ինչ որ հետաքրքիր բան առնենք, որովհետև արդեն քանի ժամով իրան մենակ ենք թողել ու սիրտը շահենք։ Սրանք էլ սամակատ են, նայրով։ Փոքր է, էսի դնում ես, նստում ա վրան, քշում ես իրան։ Մեծանում է, էսի փակում ես, հանում ես, ինքն ա քշում արդեն սամակատ։ Ավելի փոքր է մեծանում։ Իրականում Արամի ամենասիրած բանը էս է Լեգոն։ Ժամերով խաղա սրանով։ Հետո ինքը առաջին օրը հետաքրքրությամբ խաղա, նախ գրքերով ա ծանոթանում ինչ որ բաների։ Հատկապես տրանսֆորմեր բաները վրա ինքը բզբզ ա մտածի ոնց պետք անի, բայց օրինակ ռոբոտ Շուրիկին հենց առաջին օրը ջարդեց, փշրեց։ Կարանեն վերցրեցինք տրանսֆորմեր ավտոռոբոտին ու էս հենց գնդակ փոքր։ Սիրում ա գնդակով խաղալ ու հատկապես հենց միջին չափսի։ Եկանք մեր վերջին կետը, մեր սիրելի Վեգան, որ ոչ միայն մեբելն ա ենք, այլ նաև մնացածը։ Արամի սիրտը կշայրո նվերի հետ միասին։ Մտնում այստեղ արդեն հոտը գրավում է։ Այս Վեգան ամենալավ խանութն է։ Ինչ ասես կա։ ու ընտիր գներով։ Ու որակն ա շատ լավ, ռեկլամ եմ անում։ Օրինակ, ուզում ենք արամ սենյակ համար սենց դիվանչիկ դնենք, նայեք գինը ինչ լավն ա։ Այն մյուս խանութներում էլ ավելի թանկ էր, բայց որակն էլ ավելի լավը չէր։ Էս սենց բացվում ա, դառնում ա երկու հոգանոց մեծ գրավատ ու ինքը դիվան ա։ Արամի սենյակի համար, հյուրերի համար։ Կամոդիկն էլ սենց բաց դարակներով, նայում ենք մեր զալի համար։ Ой, շատ սիրուն կլինի։ Заодно я покажу сегодняшний мой образ. Вот. Я вот так вот сегодня выгляжу. Սենց սիրուն քսվել եմ։ Արդեն մանկական բաժնին։ Պուստատա։ Ինչի։ Մենք միշտ ուզում էինք Արամի ու Հենրիի սենյակը այսինքն ինչ-որ հետաքրքիր բան անեինք, այս քարիկներից, որ в принципе պետք է բարձրանան, բայց վտանգավոր է որ բարձրանան, զուտ դեկորի համար։ Կավիճով նկարելու պատ։ Բայց դեռ կարող դե բաները խոսքի հելնում ա, ու այնտեղ կարաս պոլկեն փոխես ձևը։ Հա, հետաքրքիր է։ Հիմա մենք նվերով բարձրանում ենք Արամի մոտ, մեր իրար ռեակցիան ենք նկարելու։ Դե մենակ դրանով եկանք։ Արամ! Բարև! Իմ կյանք! Կա, պապան էլ է եկել, նայ։ Ուրա! Իմ կյանք։ Արամ, հələ նայ, քեզ ինչ ենք բերել։ Հələ նայ։ Արամինը։ Արամինը։ Նվեր, ուրա, Արամի նվերն ա։ Ներվայնացավ օգնի։ Սա մեկ։ Ուխտի, Արամ։ Հələ նայ, ինչ լավ նվեր ունես։ Նայ, էլ գնդակ Արամին։ Դե պաչիկ արա պապային, պաչիկ։ Ասա, ապես, պապա։ Նոր խաղալիք նվեր։ Ուխտի, ուխտի։ Ապրես։ Խաղալիք։ Ոնց է ձևը։ Даже мне трудно понять, как он поймет. Նայ։ Նայ, հեսա ռոբոտ է Արամի։ Ասա, ապրես, պապա, ապրես, մամա։ Արամ, դուրդ եկավ քո գնդակը։ Լավն ա, չէ՞։ Ջան, խուճուճ ես։ Ապրես։ Աբա։ Աբա։ Գոլ։ Վայ, գոլ։ Լրվեց այնտեղ, դե գնա վերցրու։ Ապրի Արամը։ Դե զգուշ իջի, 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 իջ, ապրես, իջի, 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 ապրես, իջար, ապրի Արամը։ Եկանք տուն, Արամին իրա նվերներ տվեցինք, սենց ոգևորվել ա խաղում ա։ Տրանսֆորմերով էլ երկար խաղաց, բայց ձանձրացավ։ Դե, պաչիկ արել է մամայի, պաչիկ մամայի։ Ահ, ես գժվեցի, գժվեցի, գժվեցի քո պաչիկի համար, կյանք։ Գնացել էինք այսօր 5 կետ, մի քանիսը չթողեցին նկարենք, մի քանիսը թողեցին, չեմ հասկանում ինչի չեք թողնում, միգուցե ես ռեկլամ եմ ձեզ անում։ Հիմնականում բոլոր տեղեր կահույքը համարյա թե նույնն էր, բայց գնային շատ մեծ տարբերություն կար, որակապես լրիվ նույնն էր։ Մենք վիվդարեցինք որտեղից պատվիրենք, բայց ու դիվան, ասեմ ինչ պետք է պատվիրենք, մի հատ պահարան, իրա դարակներով Արամի սենյակի համար, Արամի շորերի համար։ Հետո մի հատ բաց դարակներ, որ օրգանայզերներով Արամի խաղալիքներ դնենք, իրան որը պետք է ինքը քաշի, վերցնի, խաղա։ Պետք է մի հատ դիվանչիկ բացովի փակովի, որ հյուրերի համար լինի։ Ես արդեն դե կողմնորոշվել եմ, որն է ինձ ամենաշատը դուր եկել, համ դիզայնի առումով, համ հարմարավետության։ Ռաֆը հələ որ ուզում է էլի շարունակի որոնումները։ Մոտավոր գիտենք որն է մեզ դուր եկել ու պատվիրելու ենք համ դիվանը, համ մնացած բոլորը։ Ամենահավես պահն ա։ Մամա ու տղա վայելում են։ Վիվալդի ենք կարդում, պաղպաղակ ենք ուտում երկուսով։ Բարի նոր օր բոլորին։ Ինչ սիրուն ծամոկ է սարքել լեգոներով։ Այս Արամի պարկով կեկնեն։ Այսենց ավտոների շենքը սարքել Արամը։ Ну, в общем, к чему это я։ Սենց կոկիկ դասավորում ենք, բայց իրականում ցիրուցան են հիմա իրա վեշերը։ Հեսա այս սենյակով ենք սկսելու զբաղվել։ Մենք ընտրեցինք պահարան Արամի համար, Արամի սենյակի համար։ Ու պատվիրել ենք, կեսօր բերելու են, դնենք իրան։ Ու նաև պատվիրել եմ Արամի խաղալիքների համար պոլոչք եք սիրում, որ օրգանայզերներով այս ամեն ինչը սիրում դասավորած դնենք այդտեղ։ Ու գնալու ենք Rafet Homplex կիրակի օրը, որ նայենք մնացած բաները, որից մեկն է դիվանը։ Արամիս պահարանը վերջապես բերեցին։ Լավն է, չէ՞։ Տա-դամ։ Вот так это выглядит։ Կսրբենք, կլվանք ու կդասավորենք։ Այսօր շաբաթ օր է, weekend է, մենք էլ ընտանիքով դուրս ենք գալիս ման գալու։ Вот так мы выглядим сегодня։ Իսկ իմ տղերքը Ես գործ չեմ անում։ Գորշյան տաքսի ա կանչում ես անգամ։ Իմ տղերքը իրար նման են հագնվել։ Երկուսն էլ կապույտ վերխով ու գծավոր շորտիկներով։ Գժվում եմ ձեր համար։ Այսօր քաղաքում գրքերի ցուցահանդես կա։ Սոֆայի հետ պայմանավորվել ենք, գնալու ենք, այնտեղ հանդիպենք, հետո նստենք այնտեղ կաֆե։ Մենք իջանք արդեն, քայլում ենք դեպի հրապարակ, Արամս արևային ակնոցներ ա դրել։ Красавчикս։ Всё, մենք հասանք, ես են Ալկերտի վրանը։ Կարենն ու Սոֆան երեխեքի հետ։ Սոֆայի սիրուն սումոչկեն ու Լուսինը։ Փառատոնն է։ Արամը իր քուրիկներին հանդիպեց, միասին պոպկոռն են ուտում։ Բարև։ Սիրուն աղջիկ, դու դպրոցական ես արդեն, երկրորդ դասարան։ Ի դեպ, այսօր խաղ կա, ֆուտբոլի մաչ է այսօր, Պորտուգալիան Հայաստանի դեմ։ Մարդիկ կիսվել են երկու մասի, կեսը Ռոնալդո են բալետ անում, կեսը Հայաստան։ Այստեղ էլ գրքի փառատոնն է, այսքան շատ մարդ կա։ Որոշեցինք, քանի որ շատ մարդ կա, չանցնենք։ Եկանք Սյորիսով, բոլորովս դուրսը նստել ենք։ Ինչ հրաշք տեղ է։ Привет! Привет! Իմ տիրամիսուն ու մանգո ժելատո շեյքը բերեցին, իսկ երեխեքի պիծան հələ չեն բերել։ Այստեղով շուտով ֆուտբոլն են ցույց տալու։ Արամը քնում է արդեն։ Սոֆային հրաժեշտ տվեցինք, իրեն գնացին տուն։ Իսկ մենք շարունակում ենք մեր զբոսանքը։ Արդեն 6 անցա, 7-ի կողմերն է։ Գնում ենք մեր սիրած փողոցներով, բուսերով։ Հավես հով եղանակ է։ Սիրում եմ ես մեր զբոսանքները։ Всем привет։ Այսօր կիրակի է, մենք Արամին թողեցինք տատի պապի մոտ ու եկել ենք Complex էլի։ Իջանք Feel the vibe, guys։ Ցուցակ ենք գրել, մի քանի բան ունենք կարևոր առնելու։ Եկանք IKEA, Արամի սենյակի համար այս սենց բացովի դիվաններից ընտրենք։ Նորմալ որակով դեռ այսքան խանութների մեջ չենք նկատել, իսկ ստեղի որակը դիվանների այդքան էլ վատը չի։ Դե ոնց նշել եմ արդեն, մեր հյուրերի համար, ով գալու է մինակ, Արամի սենյակը նաև հյուրասենյակ է ստեղծում։ Արամի ու Հենրիի համար ուզում ենք սենյակի համար նաև սենց սեղան երկու աթոռ։ Սենց տեսակ էլ կա, բայց այն մեկը ավելի useful է։ Այս սենց բացովի սեղան է, երևի նկարելու համար, տեղ պահոց է, լեգոների համար օրինակ։ Մեկ էլ սենց դարակ եմ պատվիրել, սենց այս սենց հարկերով, մանկական խաղալիքների, բայց օրգանայզեր եմ պատվիրել սեռի, բայց այս մեկը ավելի է դուրս գալի, երևի սենց մի բան վերցնենք։ Մենք IKEA-ից դուրս եկանք, եկանք արդեն այս հիմնական խանութը Homplex-ի, որտեղ ամեն ինչ կա։ Տան համար բաներ առանք, պարագաներ, հիմա սենց կամերաներ ենք նայում երեխեքի։ Մի քանի բան ունենք առնելու, օրինակ ինձ մազերի շիպտիկը, հարթուկ, նաուշնիկ, տելևիզորի կրանշտեյն, սենց բաներ, որ անը ուբորկի կանենք։ Եկանք դիվանների բաժին, ի դեպ ստեղ ավելի շատ ընտրանք կա, ավելի լավ որակ ասեմ ձեզ։ Գներն էլ են ավելի խելքին մոտ երևի, սենց հավես դիվաններ կան։ Իհարկե մեզ սենց պետք չի, մեզ ավելի շատ սենց էս փոքրերից է պետք, դեղ որ բացովի լինի սենյակում դնելու համար։ Այս վարիանտն է շատ սիրում ու լավ է։ Մենք էլ սենց բան զալում դնելու համար ձեռքի հետ նայում ենք։ Մեզ ամենաշատը այս դիվանը դուր եկավ, բայց ինքը երկու մասից է, այսինքն մենակ այն մասն ենք առնելու, եթե առնենք, Գույնն էլ է լավը։ Մենք եկանք Complex-ի food court, KFC պատվիրեցինք ուտելու, ինչ տոպրակներն են, մի քանի բան առանք, բայց մնացած ոչինչ չգտանք, ինչ որ պետք է առնեինք ցուցակից։ Հիմա ուտում ենք ու գնանք հաջորդ կետերը։ Բարի խորժակ։ Ի դեպ մենք նոր Վեգայում էինք, լավ պտտվեցինք։ Բայց քանի որ Վեգայից շատ եմ նկարել, այս անգամ չնկարեցի։ Այստեղ կցույց տամ, ցույց կտամ ինչ ենք պատվիրել։ Այս մեր վերջին կետն է։ Եկել ենք Meridian Տուն Էքսպոյին։ Մենք դե երբեք չենք բաց թողնում, ինչ որ մեր սրտի ուզածը չլինի։ Այստեղ սենց թրեյլերներ են դրել։ Կոֆե ուզեց, կոֆե պատվիրեցինք սառը ու հիմա ջուր ենք ման գալիս խմելու։ Սենց ինչքան ուզում ես քշի։ Ինքը по-любому 100% ավտոպիլոտ չի։ Адаптивный круиз контроль, հա, վարորդի մոնիտորինգով։ Ձեռքերդ 3-ից 5 վայրկյան են կում քաշեցիր, դու ջեզ նշան ա տալիս, հետո վիբրացիա է սկսում, հետո ավելի քիչ միացնում է, քաշում ես գնում։ Այս ավտոն հիբրիդ է, էլեկտրական Huawei։ Hitting up the boulevard, see the palm trees glow. Caddy drop top, got the rims on shine. West Coast. Եկանք տուն, այս հրաշք տեսարանն ենք վայելում։ Լուսինը էլ էստեղ։ Շատ սիրում եմ։ Շատ սիրում եմ։ Այսօր ցավոք սրտի նենց ստացվեց, որ Արամի հետ քիչ ժամանակ անցկացրեցինք կիրակի օրով, որովհետև Արամը մերոնց տանն էր, տատի պապի հետ, իսկ մենք դուրս էինք եկել մեր գործերով, ինչպես գիտեք։ Հիմա Ռաֆայելը ինչպես միշտ գործ է անում։ Կարող եք ասել, որ պրոդուկտիվ չէր մեր օրը։ Մեր ցուցակից բաղնիքի համար ներկ չնայեցինք, պատրաստվում ենք բաղնիքի պատերը ներկել։ Հայլի չնայեցինք բաղնիքի համար, բայց առանք մեր խոհանոցի համար նոր ծորակ։ Սա այդ ծորակը ցողով է ու իմ կարծիքով շատ լավն է։ Մի խոսքով որ դնենք ցույց կտամ։ Մաքրության համար պարագաներ, իսկ Վեգայից առանք Հենրիի համար սենց վատնե դիսկեր ու ականջի չոպիկներ։ Ու ամենակարևոր պրոդուկտիվ առևտուրը գնումը մեր այսօրվա։ Վեգայից ընտրեցինք բացովի դիվան, շատ սիրում, շատ լավ է, հարմար է Արամի սենյակի համար։ Մենք էլ այսօր սենց բաներ ենք ձեռք բերել։ Բոլորը Արաքսիի կողմից նվերներ են Հենրի համար։ Էսի շատ հավես բան է, ինքը սոսկիկի ստերիլիզատոր է, սա ցույց տամ իրան։ Սենց բան է ինքը, որ օրինակ եթե դուրսն ես, սոսկեն գցում է ու չես կարա ջրով եռացնես, սոսկիկը գցում ես մեջը, ինքը ստեղ ուլտրամանուշակագույն լույսերով սենց կնոպկով միացնում ես, ինքը ստերիլիզացնում է։ Կալյասկայից կարելի է սենց կախել, մի խոսքով շատ հարմար բան է։ Այս Լու ֆիրմայի գելից է նվիրել մեզ Հենրիի համար։ Մեկ էլ սենց շատ հավես բան, էսի ուրեմն սամալյոտների բարձիկ ա վզին դնելու, բայց ինքը ինչի ա դատարկ, որ իրա մեջ շորերով լցնես, բեռի գումար անկապ չծախսել ու ոնց որ համբարձ կունենաս, համը շորերդ կարաս չեմոդանի փոխարեն տանես սրանով, շատ հարմար։ Փաստորեն այսօր որ լուսինը կարմիր էր, ամբողջական լուսնի խավարում էր ու մենք ճիշտ ժամին իրեն համարյա նայեցինք։ Բարի լույս բոլորի, այսօր երկուշաբթի ա, նոր շաբաթվա սկիզբ ա, իսկ մեր մոտ 32-րդ շաբաթն ա։ Արամոս, քնել ա պուպուշ, այստեղ ինչ երեխ կա իմ ծուկում։ Արամը դեռ քնած ա, արդեն 3 ժամ ա, սենց բան հազարից մեկ ա լինում, ես առտուց օգտվում եմ, մի քանի գործ ունեի անելու ու նկարում էի ռիլ, ինչ եմ գնել Հենրիի համար։ Ու լիքը հարթուկ ունեմ անելու, բայց դե իմ բնավորության համաձայն սպասում եմ լավ կուտակվի, նոր անեմ։ Ապրես։ Մենք Արամի հետ երեկո ենք անցկացնում, Արամս 3.5 ժամ քնել է ու հիմա էներգետիկ ա զարթնել։ Այսօր արդեն երեկո է, առաջին կես չեմ նկարել։ Ռաֆի արձակուրդի առաջին օրն ա, ավելի հոգնեցուցիչ, քան ուրիշ օրեր, որովհետև այսօր ինչ որ Արամը ոգևորվել ա, որ Ռաֆը տունն ա։ Արամի սենյակի դիվանչիկը արդեն բերում են, Վեգայից որ գնել էինք։ Արամի սենյակում այն փոքրիկ բազմոցը տարանք դրել ենք բալկոն, շատ ավելի լավ է ստացվել։ Այս վարագույրները հանել լվացել ենք ամբողջ տան։ Արամի խաղալիքների դարակն էլ ա եկել։ Էդ էլ ենք դնելու, դասավոր ենք սիրում, էս ենք հանելու։ Կանչել էինք Քիմ մաքրում մեր այս դիվանի ու այսօր չխոլներ եմ պատվիրել այս բարձերի համար։ Ճիշտ եմ բալկոնը։ Հեսա այդ բազմոցը, որ Արամի սենյակում էր, ստեղ ենք բերել դրել։ Ու սենց սիրուն անկյուն ենք սարքել մեր բալկոնում, գնալով սիրուն անում է։ Բարեբախտաբար արդեն հով է։ Բալկոնում ենք նստում։ Որոշել եմ ավոկադոների ծիլ տամ, հողի մեջ տնեմ, ավոկադոյի ծառեր աճեն։ Արամի դիվանչիկը բերեցին։ Արամը լավ ոգևորվել։ Я тут готовлю ужин. У нас будет очень вкусный ужин. Երեկոյա։ Այսօր անձրև են խոսք տվել, անձրև ա գալու։ Ցույց տամ обстановкեն։ Կարտոշկա, այստեղ միսն ա, դուրսը անձրևային եղանակ ա լրիվ, քամի, հով։ Եվ ընդամենը սեպտեմբերի 10-ն ա, տոլի 11-ն ա։ Իսկ ստեղ Արամը պապային օգնում է իր խաղալիքների դարակ հավաքեն։ Կյանքը։ Դու քո խաղալիքների... Ջան, Ջանա, սիրտս։ У нас тут гости. Անձրևը սկսվեց, անձրև ա գալիս ու շատ հով ա, ժողովուրդ ջան, զգացվում ա, որ սեպտեմբերն ա։ Դիդի, նստես, Դիդի։ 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 Եկան։ Պամպերս, ուրա։ Ու ստեղ են սենց վեշերը ցիրուցան, քանի որ համակարգչի սեղանը հանել ենք։ Հենա, հանում ենք, սյո արդեն վերացնում ենք իրան։ Ամբողջ վեշերը պետք է ստեղ միտեղ տեղավորենք, դրա համար ստեղից էլ ենք հանել, որ սորտավորենք, օրինակ ստեղ Արամի երկարաթև շորերն են, էս Հենրիի վեշերն են։ Հենրի car seat-ն ա դրել ենք չորանա։ Արամը իր գիրքը բերեց, որ քեռի հետ կարդա։ Հետո գնաց սկսեց լեգոներով մարդը խաղա։ Մենք էլ գործեր անենք։ Ужин уже готов. Вот такие вкусняшки мы будем пробовать. Ջան, անձրև ա գալիս։ Հենց հավես անձրև ա գալիս, մենակ օդը շնչեք։ Ախ, սեպտեմբերի թարմ թթվածնի հոտ ա։ А мы тут развлекаемся с половиной работы. Ջան, ջրիկի մեկ։ Դու մեջ խոճոճներդ։ Գցեցիր պապային։ Տարավ գիրքը իրա քեռին ցույց տա։ Ուրախացել ա, որ քեռին եկել ա։ А мы тут делом занимаемся. Այս սրանք ենք ամրացնում, սպիտակներն ենք կպցնում, այսօր շուտով այս բոլոր խաղալիքները հավաքելու ենք։ Այս մարդուկն էլ սենց հավեսով իր նոր սենյակում խաղում ա։ В общем, наша чудо-комната почти что готова. Խաղանկյունը հաստատ պատրաստ ա արդեն։ Կմնա ընդամենը իր շորերի պահարանը դասավորենք, որ Հենրի կամոդը ազատենք։ Բարի լույս բոլորին, այսօր նոր օր ա։ Ես Արամի լվացքներով եմ զբաղված, որ իր նոր պահարանի մեջ կամաց-կամաց տեղավորենք ամեն ինչ։ Այսօր սենց հրաշք եղանակ ա, ուզում էի ցույց տայի այս ծառը։ Մեր Պավլովնյան, որ շատ բարձր ա, մի քանի տարում է այսքան աճել։ Իրականում շատ ենք սիրում այս ծառը, շատ վածին ա հաղորդում, բայց այնքան ա մեր լույսը փակում, այնքան է մեծացել, մտածում ենք իրան կտրենք։ Այսօր նոր լավ օր ա, դուրս ենք եկել մեր գործերով, երեխան նյանյայի հետ ա, ու հետաքրքիր կոնտենտ, որ ես ձեր հետ չէի կիսվել, բայց ես երեխան իրենց ժամանակներով մոտ հղի ենք, երկուսս էլ նույն ամսում փոքրիկների ենք սպասում։ Ու Ալեքսը որոշել է Արգենտինայում ունենա երեխուն, վաղը թռնելու են պապայիս հետ։ Այսօր մեր գործերը պետք է վերջացնենք ու գնանք հրաժեշտ տանք, որովհետև մի քանի ամիս չենք տեսնելու։ Ու ամենահետաքրքիրն է, որ երկուսս էլ տղա ենք ունենալու։ Ընդամենը երկու շաբաթվա տարբերություն։ Հենրին ու Էրիկը։ Այսօր ինձ հրաշք եղանակ է։ Հով ա, ոնց տեսնում եք, ես երկարաձև սառուչկայով եմ։ Հով ա, բայց ջերմ ա։ Հյուսիսայինում առավոտ է, քիչ մարդ կա ու որովհետև հիմա ժամը 12-ն է ու ընդամենը 20 աստիճան է, 21 շատ-շատ։ В общем, հովոտ է, էլի, թեթև քամի կա։ Ռաֆն էլ այսօր այնքան խառն էինք առավոտվանից, չենք հասցրել նախաճաշել, որոշեցինք հիմա մի հատ նախաճաշենք, ես միտեղ նստում եմ, Ռաֆը բանկում է, բանկից գա միանա ինձ։ Տել եմ սորիսա պատվերս կատարել եմ, Ռաֆս էլ ա եկել, ուրա, ունա։ Ռաֆս եկավ, բայց դեռ չի գալի նստում, որտեղ ինքը դաժե արձակուրդի ժամանակ գործ անում, աշխատում է։ Սաղ գիշեր աչք չի փակել, անդադար գործ արել, էլ ինչ արձակուրդ։ Всё, мы завтракаем тут, вот мой муж присоединился. Բարի ախորժակ, կհանդիպենք հետո։ Вот такой вот сюрприз. Вот. Հենրի и Эрик, братишки. Алексян ինձ պատրաստվում է։ Это так мило. Как красиво. Ես ու Արաքսյան հագնվեցինք սենց, որ վիդեոներ նկարենք։ Մեր շորն է, просто ուրիշ գույների։ Վիդեոներ նկարենք։ Քորիկներով։ Ահա։ Նստի, նստի, թող քեզ քշի, Արամ, նստի վրա։ Տեսի ռոբոտին։ Կստատի, մենք եկել ենք մեր աստուն։ Այնտեղ ազալ ենք փռե, որ վտանգավոր չլինի ծուր անկյունները։ У нас тут чемоданное настроение. Խոսում էի, ձեռիցս տարավ արավը, քաշեց գլուխ։ Սես թշերով հիշում ես ինչ երեխա։ Հիշել ես։ Հաջողություն։ Գիտես, մոքրը գնալու է, քո մյուս ապերիկի հետ գա։ Պապիկի հետ հրաժեշտ է տալիս։ Պապիկը որ գա, դու արդեն մեծացած ես լինելու կյանք։ Արամուլը պաչիկ արա պապիկին։ Պաչիկ պապիկին, պաչիկ։ Պաչիկ։ Բարի լույս բոլորին։ Նոր լավ օր ա։ Այսօր ուբորկայի մաքրության օր ա։ Ամբողջ տունը մաքրում ենք, պատրաստում ենք ու օրգանայզերներն են եկել։ Արամի շորեր արդեն всё ականջեցելն է, տեղափոխում եմ իր պահարան։ Մեր շորերն եմ սենց հարթուկել, այսքան շատ հարթուկ ունի անելու։ Մեր շորերն եմ տեղավորելու, որ վաղ արդեն հանեմ Հենրիի շորերը, բոլոր բաները։ Պիլյոնկա, շորեր, բոլորը։ Դե ամ հարթուկեմ ու Հենրիի կամոդի մեջ արդեն տեղավորենք։ Ես վերջացուցի դասավորել ու նայեք մեր տանը ինչ շարժ ա։ Դիվանի աթոռների քիմ մաքրում, ուբորկա, տան մաքրություն, в общем, սենց։ Մեր օգնականն էլ Արամին տարել էր այգի, Արամը իր ընկերների հետ խաղում էր, քնեց մաքուր օդին այգում, հիմա եկան ու պիցցա են պատվիրել, որովհետև просто ժամանակ չկար ուտելիք սարքելու։ Պիցցան եկավ, իմ տղեն էլ եկավ այգուց, շատ քիչ քնեց։ Լավ էր այգում։ Քանի որ վերևը քիմիկատներով գործ էինք անում, Արամս մինչև հիմա ստեղ խաղում էր, արդեն ահագին ժամանակ ա։ Ու էլ իմ տղու վիճակը, լրիվ ավազ ա, բեղերը։ Տանենք երեխուն լողացնենք, քանի քիմիկատները բաղնիք չեն մտել, քնի ինքը, մենք շարունակենք։ Մի օր էլ հերթը մեր բակը սիրունացնելուն կգա։ Կտրում ջրում ենք, բայց չենք տնկում ինչ-որ բաներ։ Ես Արամի սենյակը համարյա թե վերջացրեցի։ Դե էս խաղալիքներ արդեն տեսել էիք, սենց կոկիկ ամեն ինչ, մասաժորնի տեղերով։ Իրա կրավատկեն բորտիկով, ինքը շուտով ստեղ ա քնելու արդեն։ Դիվան չի գնար, որտեղ հյուրերն են քնելու ու մեր նոնե մաման, որովհետև ինքը գալու է ու Արամի հետ ա լինելու։ Ու ամենակարևորը, Արամիս բոլոր շորերը արդեն այստեղ կախեցի։ Իմ տղու սիրուն շորիկները։ Էս իր ճանապարհորդական վարտիքն է։ Այստեղ շալվար ջինսերն են, սպորտային, այստեղ շորտիկներ դրսային, այստեղ տնային շորտիկները, այստեղ բոդիները բոլոր, այստեղ ադյալիկները կեսը լվալու են։ Այստեղ իրա պիժամաները են, այստեղ տրուսիկները, այստեղ նասկիները, այստեղ տնային շորերը, պամպերսները, թացանձեռոցիկ, ականջի չոպիկներ, այստեղ փափուկներն են իրա քնելու համար։ Ձմեռային պարագաներն են, տաք գլխարկ, շարֆ։ Վերևն էլ այսենց լույս ենք դրել, որ ինքը պրոյեկտորով տիեզերք ցույց տա ու տենց սիրուն գույներ, որովհետև որոշել ենք այս սենյակը մանկական կահավորենք, չոր դետալներ ավելացնենք, հենց տիեզերքի ու կոսմոնավտի թեմաներով։ Доброе утро всем։ Մեր երեկվա պիկ ուբորկայի օրը վերջացավ, այսօր հանգիստ օր է, դուրսը սենց նախաճաշում ենք։ Համով մխլու եմ սարքել պանիրով ձվով, ջարդարից լավաշով։ Արամս հաճույքով ուտում է։ Համով է կյանքս։ Кофе, morning coffee։ Այսօր տաք եղանակ է ու ես ու Ռաֆը որոշել ենք գնանք բասեյն հանգստանանք, քանի որ Ռաֆը դեռ արձակուրդի մեջ է։ Մենք եկանք լողավազան, քանի որ սեպտեմբերի կեսերն է, մի քիչ ավելի հով է, քան ամռանը, մի քիչ շատ։ Բայց մեկ հատ տաք է, փուլը լրիվ դատարկ է, մեր սեմալության տակ։ Մի քանի հոգի կան։ Պալմեչկայի տակ տապչան վերցրեցինք ու իդեալական ուղղակի մաքուր ջուրիկ ենք վայելելու։ Ստեղ ենք նստելու, սենց հրաշք եղանակ է իրականում։ Արևը լավ է, 28 աստիճան է իդեալական։ Это мой муж. Արի քեզ պալմայի տեսալով։ Մենք եկանք, բայց ջուրի չկարողացանք մտնել, որովհետև շատ սառն է։ Դες Ռաֆը մտավ։ Զգացողությունները ոնց էին։ Իսկ իմ համար շատ սառն էր, չկարողացա մտնել։ Բայց այստեղ պարկած էլ ա լավ, հանգստանում եմ։ Ու մենք սովածացանք, ուտելիքներ պատվիրեցինք, մինչև պատրաստ լինի Ռաֆը միկրոգել կգնա։ Տեսել արդեն կեսերն է ոչ։ Հա, 28 աստիճան է։ Սեպտեմբերի 9-ն էր։ Գիշերը 6 աստիճան էր։ Դու վիդեո ունես, որ Հա, շատ ցուրտ էր։ Իսկ հիմա ցուրտ է։ Տերեկը պատրաստ էր, մենք եկանք այս ռեստորան կաֆեշկան, այնտեղ բասեյնն է, մենք այստեղ լանչ ենք անում, ճաշում ենք, վերախորժակ։ По-прежнему դատարկ է, хотя արդեն պիկ ժամն է։ Ռաֆ, давай գցվի, ջուրը շատ սառն է, դրա համար մարդ չի լողում։ Молодец, ես ռիսկ չարեցի մտնեմ վերջին ամսով հիվանդանում։ Молодец։ Лучше так. Մենք դուրս եկանք լողավազանից, а уже закат, почти что։ Մենք մեր տղուկին շատ կարոտեցինք, գնում ենք իր մոտ ու սպոնտան բասեյնի շուրջ որոշում ենք, որ վաղը նրան չկանչենք, որովհետև բուք ենք արել 3 օրով Ծաղկաձոր ենք գնում, Արամի հետ հանգստանանք։ Այդպես սպոնտան որոշում ենք։ Արամս ուրախացավ մեզ, որ տեսավ, որ Ռաֆը միանգամից իրան իջացրեց բակ խաղալու։ Ջան, սիրտս։ Ա, կանչում ա քեզ, արի։ Կուտեմ քեզ։ Ես էլ արագ պյուրե սարքեցի կարտոֆիլի ու սկսեմ պատրաստվել վաղվան, փեշերը դնեմ արդեն 3 օրվա։ Ես այստեղ պասիլկա եմ ստացել, հեսա ցույց տամ։ Երկար եմ մտածում շիպցի առնեմ, թե ինչ որ սենց ֆեն, որոշումս կանգնեց դրա վրա, որ մազերս քիչ վառվեն։ Ինքը սենց լավ ծանր է։ Մի խոսքով սենց դնեմ կամերա։ Սենց է ինքը բացվում։ Օ, красота։ Վաու։ Այս արդեն այդ ֆենն է։ Այս էլ իրեն ասածկաներն են, էսի հենց ֆենն է։ Սենց դնում ես, միացնում ես։ Ու էս իմ ամենասիրածները այս շիպցի անելու ասածկեքն են։ Մեր վեշերը սենց պատրաստեցի։ Այստեղ իմ շորերն են, իմ ժակետն է, Ռաֆի Արամի կուրտկաները, Ռաֆի շորերը ու Արամի։ Երկրորդ օրն էլ անձրևային օր է լինելու, սենց դաժդիվիկներ են վերցնում։ Ու այնտեղ բասեյն կա, նենց որ կուպալնիկներ ու на всякий լիդոկային փաչեր Ռաֆի համար, իմ համար է դիկլոֆենակ, որտեղ նստաներ երկուսի ինձ էլ ցավում է։ Ու հիշել եմ կարևոր բան, на всякий случай պետք է վերցնել բամբակ, յոդ, на всякий Արամի համար։ Բարի լույս բոլորին։ Այսօր հովոր է, դրա համար մենք սենց երկարաթև ենք հագնվում ու դուրս ենք գալիս արդեն։ Գնանք Ծաղկաձոր ընտանիքով հանգստանալու։ Արջուկը։ Արջուկն էլ ենք վերցնում։ Գնացինք, գնացինք։ Вот так вот я сегодня выгляжу. Փորիկս։ Առավոտ գնացի եղունգներս սարքեցի, կարճացրեցի սենց։ Այսինքն եղանակ է Երևանում։ Всё, мы уже выехали, наконец-то едем отдыхать. Արամ, ո՞նց ես։ Բարև։ Օդային։ Մուա։ Մենք արդեն քաղաքից դուրս ենք եկել, ճանապարհին։ Մայքլ Ջեքսոնը Հասանք արդեն Ծաղկաձոր։ Բայց դեռ check-in-ի ժամը չի, դրա համար կանգնում ենք միասին լանչ անենք։ Տղեն, օխ։ Մի տարի չենք եկել Ծաղկաձոր, սենց շենքեր են արդեն սարքում բնակելի։ У нас кто-то проснулся. Вот так мои любимчики выглядят. Отец и сын. И мой третий любимчик. Այստեղ ենք նստում, հեսա ուտելիք ենք ընտրելու։ Եկել ենք պուր ենք նստել, ոստեղ սենց սիրուն view է, բալկոնչիկ էլ կա, բայց մի քիչ ցուրտ էր մեր համար։ Արամ, բարև, ինչ ես ուզում ուտես։ Մենք տեղափոխվեցինք, որտեղ այնտեղ տեղը նեղ էր, չենք կարողանում անցնենք դառնենք։ Արամս ճաշիկ է հեսա ուտելու, բարախոժակ։ Կերանք դուրս եկանք ու նայում ենք ներքևից մեր հյուրանոցին։ Այն սարի վրային է մեր հյուրանոցը, գնում ենք այդտեղ, հենց ճոպանուղու կողքն է։ Հեսա մեր հյուրանոցը, այդտեղ մնալու ենք։ Այսինքն բարձր ենք մենք հիմա գտնվում, հետո ավելի բարձ ցույց կտամ։ Ես տղուս կողքը նստած եմ, տղես ավտո է քշում։ Я всегда мечтала об этом, ты понимаешь? Ջան, դե մի հատ պիպիպ արա, պիպիպ։ Ուսումնասիրում եմ։ Вот такая вот тут красота։ Այնա Ծաղկաձոր քաղաքը, ներքևի հյուրանոցները։ Вообще Ծաղկաձորում ցույց է տալիս 18 աստիճան, բայց այդտեղ երևի մի 2 աստիճան էլ է ցածր։ Вот такая вот красота։ Այս հյուրանոցում ենք մնալու, ես մի քանի օրը, 88։ Սրա մեջ երևի գնանք իրան։ Давай։ Արամին հազիվ ավտոյից հանեցինք։ Ինք էլ ասենց մեծ տարածք խառնվել է իրար։ Իրական քունը կիսատ մնաց։ Մի тишина։ Ստեղ հենց ռեսեփշնի հետևը սենց բար կա։ Մեծ սպասասրահ, երևի կաֆե է, չգիտեմ։ Ռաֆն էլ մեզ check-in է անում։ Մենք արդեն բարձրանում ենք համար, Ռաֆը մեզ check-in արեց։ Այս մեր իրերն են։ Հիմա բարձրանում ենք մեր համար, այս մեր լիֆտն է, սենց։ Հասանք։ Մենք արդեն տնավորվում ենք, Արամս արդեն տեսավ ինչ կինո կա, չկա, դեռ փոխում է։ Մենք էլ նայենք view-ն։ Ух ты, красота, наши горы։ Շատ սիրուն է։ Հիմա մենք ձուկիկ ենք բռնում։ Բռնի ձուկիկին։ Давай, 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 давай։ Ձուկիկ, ձուկիկ։ Ներվենացար, տենց բռնեցիր։ Հիմա մենք պառկած բոլորովս նայում ենք National Geographic ձկների մասին։ Playing a superhero is one thing. Կապիտան Ամերիկան ձուկ է բռնում։ Հելենայ, Հելենայ, հեսա կոկորդիլոս է ելնելու մեջ։ Անջատեցիր վերջը։ Ես ու Ռաֆը մեր նոր նաուշնիկներ էինք պատվիրել։ Հեսա։ Հիմա gold-ն է, Ռաֆինը black-ը։ Ու հիմա փորձարկում ենք։ Հիմա չգիտեմ даже միկրոֆոնով ա ձայնագրվում, թե հեռախոսով, բայց տեստ ենք անում։ Երեխան էլ քնեց, որտեւ այսօր շատ քիչ էր քնել, կես ժամ ընդամենը։ Իսկ ստեղ սենց արև դուրս եկավ։ Երեխան դեռ քնած է։ Մենք էլ որոշեցինք ժամանակ չկորցնենք, թե չէ արդեն երեկո է, 7 անց է։ Ու գնանք տարածքով պտտվենք, ասում է այստեղ բիլիարդ կա, PlayStation կա, պինգ-պոնգ կա։ Տղան ջան, այս քնել է։ Кстати, լոբիում լավ հով է, սենյակում շոգ էր։ Այս հենց արդեն զակատ ա եղել է։ Երեկոյան մթնելով։ Кое-кто только что проснулся, мы еще не вышли из лифта. Просто вот так вышли прогуляться. Սրանց վիտրաժներ, պատուհաններ։ Ստեղ երևի որ բուդնի օր ա, ու արդեն սեպտեմբերի կեսերն ա, մարդիկ չկան, թե չէ ստեղ միշտ ուսում են ակտիվ ա լինում։ Համա ցուրտ ա եղանակը արդեն։ Մենք եկանք երեկոյան լողավազան։ Որոշեցինք Եսաման չգնալ։ Մենք համ իստեղ կլողանք երեկոյան, կնստենք ու մենք համ իստեղ ընթրիք կանենք։ Նայեք ինչ իրար կբացենք։ Մեծ։ Այ։ Enjoy you. Yeah. The sun's sinking low. Ooh, yeah. Hitting up the boulevard. See the palm trees glow. Caddy drop top, got the rims on shine. West Coast living, where it's always fine. Barbecue, grilling, got the smoke in the air. Neighbors pulling up, good vibes everywhere. А мы вот так вот отдыхаем. Գնացին, մնացել ենք մենք ու մի քանի հոգի։ Իմ ուրախ ես։ Գժվում ենք ջերքի համար։ Ջանա։ Քաղցր ես։ Ջանա, Լիլիա։ Բարև։ Տաքուկ տաքուկ հագնվեցինք։ Հիմա էլ պինգ-պոնգ ենք ուզում խաղանք, ստեղ բիլիարդ էլ կա, բայց бильярд мой живот не дотянет։ Մենք եկանք համար։ Իրականում ստեղ այս հյուրանոցի տարածքում բացի համարից շատ ցուրտ է ու վախենում եմ մենք մրսենք, դրա համար հավանաբար լողել բասեյն չենք գնա։ Իսկ Արամն ինքը իրա կինոն է նայում։ Ճար չունենք, տելևիզոր ուղիղ դեմներս ա, պուլտը գնում գալիս տեսնում ա։ Արամի կրավատկեն խնդրեցինք ընդեղի դիվանը բերեն կպցնեն, իրա սպիտակեղենը փռեն, որ ինքը ինձ կպած լինի, ես տեղ եմ քնելու։ Հա, Արամն ա։ Dinner ենք պատվիրել, հեսա բերելու են համար, այսօր սենց համարում ենք ուտելու։ Վաղը դրսային օր ա։ Վերցնեմ։ Հա, հա։ Принесли наш ужин. Վոն։ Այնքան սոված էինք։ Սպասում ենք, հերթով ենք ուտում էլ։ Այսօր հետո։ Համով ա պիցցան, կյանք։ Ուտեմ քեզ։ Քաղցր ես, նյամ-նյամ։ Օխ, ուտեմ քեզ, իմ ջոկուկը։ Կա։ Արամ։ Բարև, Արամ։ Լավ սկսեց, ժողովուրդ ջան։ Ռոմանտիկա։ Արամը ոնց է ուրախացել անձրևա տեսել։ Լավ ա, անձրևը, քաղցր ես։ Հա, կյանք։ Ում գնում են ինչ որ։ Կղզի հանգստանալու տրոպический մտածում են արև, ծով, բան, ջրել է լավին։ Ֆլորիդայի Օրինակ Մալդիվներ ամռան։ Ֆլորիդայի։ Один дома-ի 5 րոպե ատեմ։ Հա։ Լուսավորի գնում Ֆլորիդա, բան։ Մեր առավոտը շուտ սկսեց, լավ հանգիստ քնել ենք, Արամն էլ այդ գիշերը բավականին լավ քնել է։ Գիշերը կայծակ էր, մի այլ տիպի։ Այսօր շատ ցուրտ է, 8 աստիճան էր, հիմա չգիտեմ ինչքան է։ Մենք դաժդիվիկներ պատրաստված դուրս եկեք, ես տաք հագնված։ Ծաղկաձորում հեռուստապտակային մի քիչ նստենք, մի բան ուտենք, հիմա գնում ենք բրանչի։ 11-ը չկա, ինքը օրդին քնեց։ Այս երգի տակ ես էլ կքնեի։ Կարանք տուն գնանք։ Հա, չէ։ Ալեյսյանի փողոց ասենց ալի փոքրիկ ծառերով գնում ենք։ Մեր բան ենք գալիս, որտեղ ենք նստելու, որ բրանչ անենք, մինչև Արամը զարթնի։ Քանի որ երեխան դեռ քնած է ու տենց անուշ-անուշ, մենք չդիմացանք, մենք Ռաֆը գնաց Սաթիֆագյուղ, մեզ տաք կոֆեներ վերցրեց ու դոնատներ մեր սիրած։ Ու մենք հիմա սենց մինի breakfast ենք անում, հենց Արամը զարթնի գնանք ուտենք։ Հենց էլ անուշ է քնե, մի ժամից ավելի արդեն քնած է։ Իսկ սենց take away. У нас кто-то проснулся и очень голоден. Ари. Смотрим. Тебя снимаем. Я? Նորա, նացի։ Հա, մի քիչ առաջ։ Մեր հյուրանոցը ինչ բարձր է։ Էն մեր հյուրանոցն է, որտեղ մառախուղ է այնքան ամպ է իջել, այդքան բարձր է սարի վրա։ Դավոյ, սղա։ Սղա։ 1, 2, 3։ Ապրես։ Մենք մտանք հյուրանոց, որոշեցինք համար չբարձրանանք, մի քիչ Արամին ազատ թողնենք, ազատ արձակենք։ Ինքն էլ եկավ այս սենյակը գտավ մանկական։ Տես, փողոցով քշում է ավտոն, փողոցով։ Դավոյ, սղա։ Պինգվին ես։ Մենք եկանք համար, թեյեցինք, հաց կերանք էլի։ Գնացինք հանգստացանք, հիմա էլ գնում ենք արդեն pool, արդեն երեկո է։ Մեր պապան այնտեղ էր։ Իրեն կես ժամ առաջ ենք թողել գնա լողահանգ վայել իր ժամանակը։ Հոլում բավականին ցուրտ է, դեռ չգիտեմ, առանց նասկիների ոնց եմ լինել։ Լիֆտի մեջ ենք։ Ոնց որ մարդիկ գնալով շատանում են հոթելում, որտեղ այսօր ուրբաթ երեկո է, գալիս են ուիկենդ անցկացնել։ Այսօր էլ եկանք pool, այսօր Արամը իրան իհարկե ավելի լավ ա զգում, ավելի երկար կարանք ստեղ մնանք ու ցերեկ ա, Ռաֆիս արդեն ստեղ էր, Արամին էլ փոխում ենք ու ուտենք ջրիկը։ Ինձ կարևոր ականջի չոպիկներ չեմ մոռացել։ Այսօր նենց լավն է ջուրը, ավելի լավն է, քան երեկ էր, մշուտուտ մոկր է, էլ Արամիս ուրախությունը։ Հրաշք է։ Ինձ ա կանչում, ինձ ա տեսել վերևից։ Այս հետևի backyard-ում այս ինձ ֆուտբոլի դաշտ կա, չէի էլ տեսել։ Давай։ Հələ ցույց տուր։ Ապրես։ Բայց տենց կմրսի, Ռաֆ։ Ջրի մեջ տաքանում ենք, իսկ դուրսը լյոտ как из ведра։ Ահա որ սալաֆ է։ Ու շատ ցուրտ է, 6, եթե ոչ ավելի քիչ աստիճան է, կայծակ ամպրոպ։ Մենք ջրից դուրս եկանք, Ռաֆարամին փաթաթել է, տարել է բար, ընթրիք է պատվիրում, որ մենք միասին ընթրենք այստեղ։ Որոշեցինք դուրս չգալ, որովհետև թաց ենք, դուրսն էլ ցուրտ է։ Ջրիկն ես մտնում։ Այն մարդիկ եկել են զագար ընդունեն։ Ու հետաքրքիր է այնը, որ մենք եկանք Ծաղկաձոր, այդտեղ 6 աստիճան է, գիշերը 0 աստիճան է լինելու, անձրև է, սելավ է, Երևանում 12 աստիճան է հիմա, իսկ այդ Երևանի համար ցուրտ է, որտեղ սեպտեմբերին Երևան միշտ ամառ է։ Արաքսյանն ու պապան գնացել են Արգենտինա, մյուս երկիր մոլորակի կիսագունդ։ Այնտեղ էլ է սելավ, ցուրտ, այնտեղ вообще ձմեռ է հիմա։ Ռաֆարամին լողալ է սովորացնում։ Закуски ենք անում, մինչև մեր միսիկը բերեն։ Այս մարդուն սենց բարուրել ենք, որ չմրսի։ Հեսա ужин անենք ու գնանք վերև։ Մարամի միսիկը բերեցին ու խորոված կուկուրուզային, սրին գրսեցինք, Ռաֆի սենդվիչն է։ Մենք պիտի խորժակ։ Тут уже холод, դուրսը սելավ է։ Ու սենց մառախող է մի տեսակ։ Գնում ենք համար, միասին մի քիչ հանգստանանք։ Մեկ ինչ եղանակ էր, երբ որ մենք իջնում ենք փող ու հիմա սենց ոնց որ ամպը իջած լինի, այս մեր սարի վրա, բան չի երևում։ Կանք մեր միջանցքով մի քիչ պտտվենք, տեսնենք ինչ view կա, ստեղ անտառի view է, փաստորեն տեղ կա էլի բարձրանալու։ Ստեղ էլ էլեկտրական ավտոների իրենց կայան է։ Գիշերը սենց տեսք ունի, պետք է տեսնեիք մի հատ ամպ էր մեծ Ծաղկաձոր քաղաքի վրա, ինչքան սիրուն էր։ Մեքենաները շատացան ուիկենդին, մաքուր օդը մենակ շնչեք ու այնքան սառն է։ Մենք էլ Արամայիս հետ արախիս ենք ուտում։ Արախիս, ամանեմ։ Ապրես։ Ռոսկս, կողջրես։ Հիմա Արամը ամանի։ Այ, ջանա։ Քունը տանում է։ Ինչ հրաշք եղանակ այսօր։ Պարզ օդ է, մաքուր, թթվածն է ոնց որ անձրևից հետո։ Ասենց շատ լավ է ու այդքան էլ ցուրտ չի, տաք է։ Սևան։ Այնտեղ էլ մեր Սևանա լիճն է։ Մենք էլ հեսա ցավոք սրտի էս լավ եղանակին check out ենք լինելու։ Քանի որ մենք 12-ին check out-ի ենք, իսկ մենք զարթնել ենք 7:30, լե հագին ժամանակ կա, հիմա իրերն եմ հավաքում, հավաքվում ենք։ Մի քիչ շուտ դուրս գանք, brunch անենք Դիլիջանում միտեղ, այս հրաշք եղանակին։ Մենք մեր բոլոր իրերը հավաքեցինք ու դուրս ենք գալիս, check out լինենք արդեն։ Ծառեր, նկարը, ձի, ձիերին, ինչ է, ձի, ձիերի նկարն է, հա, ձիերի նկարն է, ծանոթ կենդանի է, տեսեք, հո, նայ, սիրուն նկարը, ինչ հաճելի է, որ սենց լավ եղանակ է դուրսը, Գնացինք, Արամ, պապան եկավ։ Ստեղ սենց լավ միջավայր է։ Սկզբում մինչև ուտելիքը բերեն, սուրճ պատվիրեցինք, որովհետև չէինք սրճել այսօր։ Արամս կամպոտ է փորձում բալի։ Մեր ուտելիքը բերեցին, սենց մինի նախաճաշ է։ Բերե խորժակ։ Հիմա եկանք Airfest։ Լիքը մեքենա է հավաքվել։ Փոքր ինքնաթիռներով թռիչքներ են լինելու։ Արամս նոր զարթնեց, ընթացքում քնել էր։ Մի ժամից ավել է գալիս ենք։ Այս էլ։ Այսքան շատ մարդ կա։ Մենք էլ սենց ընտանիքով թաթիկը բռնեց երեն քայլում ենք։ Որոշեցինք կալյասկա չվերցնենք, որ վազվզի քայլի ազատության մեջ լինի, սովորական կալյասկայի մեջ։ Էդի գնդակ չի։ Էդի լույսը, լույսը։ Այսենց համալյոտները ստեղ կանգնած են, հեսա 30 րոպեից սկսելու է ֆեստիվալը, թռնելու են։ Մարդիկ գնալով շատանում են։ Մենք եկանք հետ, ավելի համապատասխան հագնվեցինք կլիմային։ Ձեռքի հետ էլ կալյասկան վերցրեցինք на всякий։ Մինչև սկսվի ֆեստիվալը եկանք սնեքեր վերցնենք, սենց Արամը պոպկոռն ուզեց։ Սոֆայից տեսանք, հեսա իրանք էլ մեզ կմիանան։ Ու մեր հայ օդաչուներն են։ Հեսա պտտվում է հետ կա։ Արամին այնքան հետաքրքիր է սամալյոտները։ Պոպկոռն ուտելով սամալյոտներին են։ Նա եկավ սամալյոտ, Արամ։ Տեսա՞ր։ Տեսա՞ր սամալյոտին։ Չէ, չտեսա։ Հա, հեսա էլի է թռնելու։ Նա հեսա սամալյոտ, հեսա։ Տեսա՞ր։ Հեսա, սամալյոտ, հենա, հեն, հենա, Արամ հենա։ Ու անձրև սկսեց, լավա դաժդիվիկներ են բերել, երեքիս էլ։ Ռաֆս գնաց հոտ-դոգներ բերեց, ինչից բուրգեր ա գնում բերի։ Ուտելով սենց նայում ենք շոուն։ Ուր է, հեսա կգա էլի։ Հեսա մի հատ է կգա։ Հեսա այնտեղից թռնելու է, ուշադիր կնայես մամայի մատիկին։ Привет։ Հիմա մյուս ռեյսն արդեն սամալյոտների թռնելու։ Եկանք նկարենք։ Ռաֆ Արամին գրկեց, որ վերևից տեսնի սամալյոտները։ Привет։ Zenit CH-701 ինքնաթիռը, օդաչու Sky Club-ի հիմնադիր Արմեն Սարգսյան։ Նայ, Արամ, կովիկներն են։ Մու, մու։ Իսկական կովիկ ա, գիտես, հələ ասա բարև կովիկ։ Կա, հեսա նայ, լիքը կովիկներ են։ Լիքը։ Մու։